պատկերացնում։ Հիմա ցավալի իրավիճակ ունենք այն առումով, որ բոլոր նախկին հայտարարություններին, թե նախագահի, թե տարբեր կառույցների, կաթողիկոսների, հա, հայտարարությունները նաև միացավ բանակը հայտարարելով, որ կառավարությունը պետք է հրաժարական տա հեռանա, քան որ կոմպիտենտ չէ։ Ես պատկերացնում եմ, իսկ չափի էր համբերության բաժակը իրենց մոտ լսվել, որ նման հայտարարություն են արել, եւ ցավալի է, որ այսքանից հետո էլ նույնիսկ չի հասկանում այս իշխանությունը, որ պարզապես պետք է թողնի եւ հեռանա, որպեսզի մեր երկիրը ինչ որ ձեւ փորձի ոտքի կանգնել։ Ինչպես է դիտահատում նախագահ Հանրեն Սարգսյանի քայլեր այս պարագայում։ Քիչ ինձ համար անտրամաբանական էր երեկվա հայտարարությունը, այն առումով, որ եւ խնդիր տեսավ սահմանդրության հետ վաստորեն, մյուս կողմից սահմանդրական դատարան չուղարկեց եւ նաեւ չստորագրեց կոնկրետ հրամանագիրը։ Տարակուսել է, բայց սպասենք, տեսնենք ի վերջո ինչ որոշում կընթունի, չեմ ուզում շտապել հայտարարությունը։ Այս օրերի պարբերաբար խոսում է երկրորդ նախագահի կրկին քաղաքականություն վերադառնալու, հայրենիքի բնության շարժմանը միանալու մասին, տեղեկացանք, որ նաև վաղը վերջինիս ասուլիսն է հրավիրված, ինչ կարող եք ասել ձեր հոր այս շարժմանը միանալու մասին կամ առհասարակ առաջիկայում քաղաքականություն ընդունելու մասին։ Քաղաքականություն վերադառնալու հետ կապված ինքը հստակ պատասխանել է այն քաղաքական քաղաքականության մեջ։ Ինչ վերաբերում է շարժմանը միանալուն, գիտեք, ինքը կոչ արել իր աջակիցներին, հա, համախոհներին մասնակցել ակտիվ լինել այս շարժմանը։ Այդքանով սա տարում է կոնկրետ գալ բարձրանալ հարթակ, եթե նման բան լինի, բոլորս դրականատես կլինենք, ավելացնելու բան չունեմ այդ առումով։ Տատում այսօր ինչպիսի հանգացալություններ կլինեն, քաղաքացիները գալիս են այստեղ, բայց ամեն օր սպասում են ինչ-որ հստակ քայլերի, նման քայլեր չեն տեսնում։ Գիտեք, ես խորհուրդ կտամ, գիտեմ, ինձ էլ են շատ մոտենում մարդիկ, մտահոգված են բնականաբար, պետք է պահանջում են գործողություններ, պետք է բոլորս հասկանանք, որ գործողությունը այս պահին այստեղ ներկա լինելն է, այդքանը, եւ պետք չէ հուսահատվել, պետք է հասկանալ, որ ցավոք սրտի ունենք այսպիսի, ինչ ասեմ, աներես իշխանություն, որ այսքանից հետո պարզապես կարճելը աթոռից չի երևում, չի հեռանում, եւ դրա համար պետք է մեր կողմից էլ այդ համառությունը լինի, հաստատակամությունը լինի, պետք է փորձենք չհիասթափենք, այլ առաջ շարժվենք։ Շնորհակալություն։